Şerba korurti inçel bu seyre hangam uzayne öğreti bu hangat kişerba meç inç vurban zırıngat fendi bes parelo hatille vicansat. Zune galise danda zune iş gekne gekku zune iç nume telke zune hekat ne patma artza tevdi terminer poklat kapoy hekat merit te batır o vicam merke gekko gısin kakıtır uyras kut kutur merit verin kirman kandar kutur uyras kut kutur merit verin kirman kandar kutur. Դու դեռ չես քնել։ Չի՞ որ արդեն գիշեր է։ Պապիկ, այս գրքում այնքան գեղեցիկ թիթեռներ կան, դու ամեն ինչ գիտես, ասա, որտեղ են նրանք ապրում։ Քնիր թոռնիկս, հիմա ուշ է, թիթեռների մասին ես կպատմեմ վաղը, բարի գիշեր, քնիր, քնիր բալիկս։ Իսկ դու… Է, թոռնիկս, ես ծերությունից կորցրել եմ քունս։ Խեղճ պապիկ, միթե քունը կարելի է կորցնել, եթե ես կարողանայի գտնել այն… Բան սկալ է, ես ապրում եմ այստեղ շատ վաղուց, բայց շուրս ոչ իչի փոխում, եվ ես հոգնել դեմ, կախված։ Իսկ ինչպես դու հայտնվեցիր նկարի մեջ։
ինձ օգնեցին թիթեռնիկները։ Ուրեմն դու կարող ես մտնել նկարի մեջ։ Ինչ բարձր է կախված նկարը։ Սա ինչ է։ Սա նկար։ Գիտեմ որ նկար է, իսկ ինչու այնտեղ արև չկա։ Որովհետև այս նկարում գիշեր է։ Գիշեր։ Իսկ դա ինչ է։ Գիշերը։ Գիշեր արևը մայրը մտնում և դուրս է գալիս լուսինը։ Գիշերը, գիշերը… Խնդրում եմ, տարինց այնտեղ ես երբեք չեմ տեսել գիշեր։ Ես կեզ ծույց կտամ գիշերվա հրաշկները։ Գիշերը երկնքում աստղերն են շողում։ Տեսնում ես։ Գիշերը թեթև սով է իջնում երկրի վրա։ Տես, աստղ է ընկնում։ Շուտ, շուտ մի բան մտածիր, անպայման կկատարվի։ Վայ, ձերու, ես ուր կորավ։ Բարի գիշեր ծերուկ, ինչ լավ է, որ օգնեցիք ես։ Ախ, եթե ես կարողանայի գտնել իր պապիկիս քունը։ Ուրացրեց քողոքի պատրանքով, Bam bara bam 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 bara bam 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 bara bam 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 Բարի լույս, պապիկ! Բարի երազներ, և ձեզ ամենքի, և ձեզ բոլորի, բարի լույս! Այս ծառեր ու այս այդի Oh.